Ալիևն է, հա ուրեմն գնամ Նիկոլ Փաշինյանին ընտրեմ, Արցվաշենը հետ ենք բերելու։ Շատ սիրուն է հնչում, բայց անկլավների փոխանակությունը դրա մեջ տեղավորվում է։ Գլուխներս դնելու ենք ինչ-որ մի ցավի տակ։ Առաջին տեղում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, ընտրարշավը բավականին աղմկոտ է անցնում, դրեք մանիպուլյացիա։ Բա դուք ինչի եք անընդհատ Ռոբերտ Քոչարյանին իր անցյալը հիշեցնում։ Դուք ընտրատեղամասեր եք մտնում Ալիևի պատկերով, էլի։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր Արհնուրի տաղավարում զրուցելու ենք լրագրող Անի կենտրոնի հիմնադիր Թաթուլ Հակոբյանի հետ։ Պարոն Հակոբյան, ողջունում ենք ձեզ մեր տաղավարում եւ իհարկե այսօր մեր հարցազրույցի հիմնական թեման լինելու է ընտրությունները, բայց մինչ ընտրություններին անդրադառնալը կցանկանամ անդրադառնալ ձեր վերջին գրառմանը, Facebook-յան գրառմանը, որը վերաբերում էր անկլավների թեմաներին։ Ինչ ինֆորմացիա դուք ունեք, ինչ կարող եք մեզ հայտնել եւ եթե այդ փոփոխությունները լինեն, այդ փոխզիջումները լինեն, ինչ ռիսկեր է այն պարունակում Հայաստանի համար, խնդրեմ։ Շնորհակալություն առաջին անգամ այս տաղավարում լինելու համար։ Նայեք, շատ ինֆորմացիա չունեմ, այսինքն ունեմ այնքան ինֆորմացիա տեղեկատվություն, ինչքան որ Հայաստանի պետական մարմիններն են հաղորդում, մասնավորապես վարչապետ Փաշինյանն ու այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, եթե ժամանակին այն մարդկանց, ովքեր խոսում էին անկլավներից, թիրախավորում էին, անվանելով ադրբեջանական նարատիվներ հայոց մեջ տարածելու համար, հիմա իրենք են դա անդադար խոսում եւ մի քիչ ավելի հայրենասիրական պաթոս են տալիս, ասում են Արցվաշենը հետ ենք բերելու։ Շատ սիրուն է հնչում, բայց Արցվաշենը հետ բերելու դիմաց պարզա, որ պետքա մենք Ադրբեջանին վերադարձնենք 3 անկլավներ, ընդ որում ինձ համար նաև զարմանալի է, որ Հայաստանի ամենաբարձրաստիճան պաշտոնյաները մի քիչ լավ չեն տարբերում անկլավները եւ այն գյուղերը, որոնք մեր վերահսկողության տակ էին։ Ես քանի որ ինքս ես այդ անկլավային տարածքներից եմ, մի քիչ ավելի լավ եմ պատկերացնում, շատ լավ եմ հիշում այդ անկլավները, անգամ այնտեղի բնակիչներին եմ հիշում։ Եվ վտակներին էլ ավելի մոտ եք ձեր ականատեսի։ Այո, եւ նայեք, անկլավները 3-ն են Հայաստանի Հանրապետությունում, խորհրդային Հայաստանում ձևավորված, 22-ից 36 այդ հիմնականում այդ շրջանում են ձևավորվել, դրանք են Քյարքի, որը Տիգրանաշենն է, դա Նախիջևանի անկլավն է Հայաստանի կազմում, երկրորդը Սոֆուլու Բարխուդարլուն, դա Իջևանի շրջանում է, նախկին խորհրդային Հայաստանի եւ վերջապես Յուղարը Աքսիպարա կամ Վերին Ոսկեպար, որը մեր նոյեմբերյանի շրջանում է։ Մենք ունենք անկլավ, ուրեմն Արցվաշենը Ադրբեջանի տարածքում եւ ես կարող եմ ասել մոտավոր մեր անկլավի տարածքը եւ այս 3 անկլավները մոտավոր իրար հավասար են։ Այսինքն եթե կատարվի փոխանակություն, տարածքային իմաստով բան չի փոխվում։ Բայց այստեղ շատ կարևոր է մեկ այլ բան։ Ուրեմն Արցվաշենը, ինչքան էլ որ մեզ համար հարազատ լինի, չէ, ինքը որևէ կոմունիկացիայի չի միացնում։ Ինքը այդտեղ ավարտվում է։ Իսկ ահա Քյարքի դեպքում, Տիգրանաշենի դեպքում, իդեպ Google-ը գրել եմ, որ արդեն փոխել է եւ արդեն Քյարքի ամենակ ձևն միայն ադրբեջանական անվանումն է օգտագործում, այնտեղից ճանապարհը տանում է դեպի Վայոց ձոր, դեպի Սյունիք, դեպի Իրան, այսինքն դա միջպետական ճանապարհ է։ Իհարկե, ես ունեմ այստեղ հատուկ շեշտել, որ դա միակ ճանապարհը չի, եւ եթե դա մենք վերադարձնում ենք, մենք կարողանում ենք ամեն դեպքում վեդիով եւ լանջարով շրջանցիկ ճանապարհը, որը երկարացնում է ճանապարհը, այսինքն դա է կորցնում, այսպես ասեմ, հա։ Երկրորդ անկլավի դեպքում Սոֆուլու Բարխուդարլու, դա ուրեմն Ազատամուտ գյուղից դեպի Այգեհովիտ տանող ճանապարհի վրա են սահմանի բերանին եւ այս դեպքում էլ մենք պետք է կառուցենք նոր ճանապարհ, եթե չենք ուզում այդ անկլավով անցնենք, էլի։ Իհարկե այդ ճանապարհը հեշտ է կառուցել, այդտեղ կա Դիտավան գյուղի ներքևով, ես լավ եմ պատկերացնում, ոնց կարող է կառուցել։ Այստեղ էլ խնդիրները կլուծվեն։ Ի վերջո խնդիրները կլուծվեն նաև Վերին Ոսկեպարը վերադարձնելու դեպքում, երբ որ մենք Իջևանից նոյեմբերյան Թբիլիսի եւ դարպես Ռուսաստանի հետ կապի համար մենք կօգտագործենք այն ճանապարհից, որ հիմա կա, որով մենք հիմա երթևեկում ենք, որով ես եկել եմ Երևան, հա, բայց այդտեղ ուրիշ հարց է առաջ գալու, ադրբեջանցիները ոնց են կապվելու այդ իրենց անկլավի հետ, հավանաբար մենք պետք է ինչ-որ մի հատ կապ տանք, ինչ-որ ճանապարհ տանք, հիմա անունն ինչ ուզում ենք դնենք, էլի, սա իհարկե
անվտանգային ռիսկեր է պարունակում, այդ մասին ես շատ եմ գրել, հիմա էլ եմ ուզում ասել, բայց ես չեմ ուզում սա ասեմ, որ անկլավների փոխանակությունը դա Հայաստանի վերջն է, չէ, ես նման այդպիսի բաներ չեմ ուզում ասել, որտեղ մենք այնքան ավելի վատ բաներ ենք ունեցել, որ սա այդքան ամենավատերից չի, էլի։ Այո, խորհրդային, եթե վերականգնում ենք, նու կարող եմ ես եւ դուք համաձայն չլինել, բայց եթե վերականգնում ենք նախկին խորհրդային Ադրբեջան եւ նախկին խորհրդային Հայաստանի տարածքները, անկլավների փոխանակությունը դրա մեջ տեղավորվում է։ Սա կարող եմ ասել, բայց դա բացարձակապես ցանկալի արդյունք չի լինի մեզ համար։ Մեր համար գլուխներս դնելու ենք ինչ-որ մի ցավի տակ։ Եվ եթե հնարավոր լիներ դա չփոխանակել, ուղղակի այսպես փոխանակություն լիներ, այսինքն Արցվաշենը մնար իրանց, այս անկլավները մնար, մեզ դա ամենալավ տարբերակ կլիներ, բայց դե Ադրբեջանն էլ է հասկանում, որ իրենց անկլավների արժեքը շատ ավելի մեծ է, քան մերը, դրա համար ուզում է փոխանակել։ Իրենք շահելու են այս։ Իհարկե, խոսքը սրա մասին է, բայց կրկնում եմ, ես չեմ ուզում, որ սա հնչի որպես Հայաստանի վերջի մասին հերթական հայտարարություններ, չէ, այդպես չի։ Շատ լավ, անդրադառնանք ընտրություններին, հունիսի 7-ին տեղի ունենալու հերթական համապետական ընտրությունները, ինչ պատկեր ենք մենք ունենալու, դուք հաճախ եք վերլուծություններ անում, այս պահի դրությամբ գերիշխող ուժերը որոնք են անցնում խորհրդարան, ինչ կարող եք ասել, ինչ վերլուծություն ունեք։ Գիտեք, ես հաճախ քաղաքական ուժերի անունները չեմ տալիս, որովհետև տպավորություն է ստեղծում եւ հատկապես ընտրությունների շրջանում շատ զգայուն եմ լինում։ Չեմ ուզում այնպիսի բան գրեմ, որ ուժերից մեկը մտածի իր դեմ եմ գնում կամ իր օգտին եմ գրում, բայց քանի որ հարցը հնչել է եւ մեր ձեռքի տակ կան մի քանի սոցիոլոգիական հարցումներ, այդ թվում Միացյալ Նահանգների Հանրապետական ինստիտուտի այդ հարցումները կան եւ նաեւ ես ունեմ նաեւ ներքին այլ հարցումներ։ Այս պահի դրությամբ ըստ վերջին ունեցած, երբ որ ես համադրում եմ այդ ամեն ինչը, առաջին տեղում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, որի վարկանիշը 35% է։ Սա ես ասում եմ բացարձակ թվերով, այսինքն իհարկե այնտեղ ուժեր են լինելու, որոնք չեն անցնի խորհրդարան եւ այդ ուժերի ձայները անցնելու է անցնող ուժերին, ես ասում եմ այս դրությամբ պատկերը։ Երկրորդ տեղում, ակնհայտ երկրորդ տեղում Սամվել Կարապետյանի ուժն է, որը ունի 13% մի քիչ ավելի մոտավոր թիվ եմ նորից ասում վարկանիշ, բայց այստեղ էլ մի շատ կարևոր բան եմ ուզում ասել, եւ սա վերաբերում է բոլոր կուսակցություններին, նայեք, ուրեմն չկողմնորոշվածների թիվն էլ է բավականին մեծ, եւ նաեւ այն մարդկանց թիվն է մեծ, որոնք չեն ասել, թե ում օգտին են քվեարկելու, այնպես որ այս պատկերը կարող է բավականին փոխվել, սա մեկ կարևոր բան, երկրորդը մենք չգիտենք, թե ինչքան մարդ է գալու քվեարկելու դրսից եւ այդ դրսից եկողները ում են քվեարկելու, եթե մենք հավատանք իշխանությունների եւ իշխանամերձ շրջանակների խոսքին, ապա ստացվում է, որ Ռուսաստանից եկողները կամ որոնց իբր պիտի բերեն, ես ինչու եմ ասում իբր, որովհետև դեռ չեմ բերել, հիմա ես չեմ ուզում որևէ մեկին թիրախավորեմ, հա, եւ եթե այդ մտահոգությունը կա, որ Սամվել Կարապետյանի օգտին են քվեարկելու, ապա Սամվել Կարապետյանի ձայները հավանաբար կավելանան։ Ուրեմն երրորդ ուժը, որը միանշանակ ասնում է խորհրդարան, դա Գագիկ Ծառուկյանի գլխավորած ուժն է, որը նույնպես հաղթահարում է խորհրդարանի արգելքը, դրանից հետո գալիս են մոտավորապես 5-6 ուժեր, որոնք ունեն 2-ից մինչև 4.5%։ Այս ձայները եւ ուշադրություն եմ դարձրել այն հանգամանքին, որ այս իմ նշած բոլոր այս ուժերը, բոլորը ընդդիմադիր են, ակնհայտ ընդդիմադիր են, մի քիչ ընդդիմադիր, բայց ընդդիմադիր են, էլի իշխանական չեն։ Այսինքն ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի ԿՊ-ից հետո հաջորդող ուրեմն մի 7-9 ուժեր ընդդիմադիր ուժեր են գալիս, ինչը նույնպես շատ հետաքրքիր է։ Եվ իհարկե կան 7-9 կուսակցություններ, որոնք 1% եւ 0 քանի տոկոսներ են հավաքում։ Մոտավորապես սա է պատկերը, սոցիոլոգիական հարցումները սա են ցույց տալիս, կրկնում եմ, այն որոնք հրապարակվել են եւ այն որոնք չեն հրապարակվում եւ ներքին օգտագործման համար։ Ես դրա համար շատ հանգիստ եմ արտահայտվում, էլի, դրանք ճշգրիտ գիտականորեն արված սոցիոլոգիական հարցումներ են, բայց այս 2-3 շաբաթը շատ բան կարող է փոխվել, որովհետեւ ընտրարշավը բավականին աղմկոտ է անցնում եւ յուրաքանչյուր ինչ որ դեպք կարող է բավականին լուրջ ազդեցություն թողնել ընտրությունների վրա։ Գործոնը կարող է, ասենք, մեկ շաբաթ, վերջին
առաջին մեկ շաբաթը փոխել ընտրությունների պատկերը, որ գործոնը դա կարող է լինել։ Չի քարոզարշավ իրականացնելը քաղաքական տարբեր ուժերի կողմից որն է լինելու այդ գործոնը։ Նայեք, ես գիտեք ինչ եմ նկատել, սրա մասին շատ կարելի է խոսել, բայց կարճ պիտի ասեմ։ Ես նկատել եմ, որ այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին եւ ՔՊ-ին են ընտրելու, նրանք որոշակի են արդեն։ Ոնց որ թե նրանց ոչ նրանցից մարդ կարաս տանես, ոչ էլ մեկին կարաս նրանց ուժ բերես, այսինքն հստակ է, հաստատակամ են իրենց բանում, էլի, եւ սա ես նկատել եմ։ Ուրիշ բան կա, շատ մարդիկ կան, որոնք չեն ուզում լսել որևէ ընդդիմադիր ուժի անուն, բայց չեն էլ ուզում Նիկոլ Փաշինյանին քվեարկեն։ Այ հետաքրքիր է, թե մեր համաքաղաքացիները վերջում ինչ քվեարկություն են կատարելու, հասկանում եք, դա եւս կազդի, բայց կրկնում եմ ամենաուժեղ ազդեցությունը կունենա, եթե օրինակ ասենք, չգիտեմ, 100,000 մարդ դրսից գա եւ քվեարկի, իսկ 100,000-ը բավականին լուրջ թիվ է։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այս հորիզոնականները, որ ես նշեցի, տոկոսային փոփոխություններով, ինձ թվում է, սա կպահպանվի ընտրությունների նաև վերջն արդյունքում։ Թե ինչ տոկոսային փոփոխություններ կլինեն, դժվարանում եմ ասել։ Պարոն Հակոբյան, ընտրություններին չմասնակցողները, որոնք նշում են, որ ոչ մեկի չեն աջակցելու, չեն գնալու ընտրության, անտարբեր են եւ ասում են գնանք, չգնանք, իրենք ում ուզեն նրան են ընտրում։ Մեր հարցումների ժամանակ էլ նման խոսույթ կա։ Այս քաղաքացիներին ինչպես կարող են համոզել քաղաքական ուժերը բերեն, որ ընտրության մասնակցեն եւ նրանք չմասնակցողները ընտրություններին ինչ ազդեցություն կարող են թողնել վերջն արդյունքի վրա։ Քաղաքական ուժերը թող իրենք մտածեն ոնց անեն դա, բայց ես որպես Հայաստանի մեկ քաղաքացի իրենց մի խորհուրդ կտամ։ Եթե ձեզ թվում է, որ դուք չգնալով քվեարկության չեք մասնակցում քվեարկության, դուք չարաչար սխալվում եք, դուք նորից մասնակցում եք քվեարկության, որովհետև ինչքան մասնակցության թիվը ցածր լինի, այնքան դա ազդելու է ընտրությունների վերջնարդյունքի վրա։ Այնպես որ ես կհորդորեմ բոլոր մեր այդ քաղաքացիներին անպայման գնալ ընտրությունների եւ քվեարկել իրենց խղճով, ում ուզում են քվեարկեն, բայց անպայման գնան, որտեվ եթե ես չգնամ քվեարկության, չեմ ասում իմ ձայնը կեղծվելու է, կարծում եմ մենք արդեն այդ ժամանակը արդեն հաղթահարել ենք, այդ ձայները չեն։ Ամեն դեպքում այդ տրամադրությունները կան որոշ քաղաքացիների։ Իհարկե, եւ վերջնարդյունքում այդ չգնացածների փաստորեն, նայեք, եթե օրինակ գնա 30%, չէ, ընտրություններին, այդ 30%-ը որոշելու է 100%-ի ճակատագիրը, այդ թվում նաեւ այն մարդու ճակատագիրը, որ չի գնալու։ Դրա համար իմ հորդորն է գնացեք եւ ընտրեք որևէ մեկին։ Հիմա նաեւ այնտեղ կա բոլորին դեմ եմ, կարող են գնալ եւ բոլորին դեմ քվեարկել։ Հիմա ես մտածեցի, որ ինչ լավ կլիներ լինել նաեւ բոլորին կողմ։ Բայց բոլորի դեմ քվեարկելով քվեարկում են ոչ թե բոլորի դեմ։ Այո, այդ ուժի օգտին են։ Դե այդ եմ ասում, ոչ դե հնարք է սա։ Պարզ ասեմ, սա հնարք է, որը հիմա ասում են մանիպուլյացիա է սա։ Գիտեք ինչ կա, այդ բառը այնքան են օգտագործում, մանիպուլյացիա։ Նայեք, քաղաքականությունը ինքը ամբողջությամբ մանիպուլյացիա է։ Եվ եթե ինձ ասեն քաղաքականության անունը փոխենք, ինչ դնենք, ես կարող եմ ասել դրեք մանիպուլյացիա։ Ինչ է նշանակում մանիպուլյացիա։ Պարզ չի, որ քաղաքական բոլոր ուժերն էլ երեք մի բան էին ասել, այսօր մի բան են ասում, վաղը մի ուրիշ բան են ասելու։ Նիկոլ Փաշինյանի օրինակով մենք կարող ենք տեսնել, թե ինքը ինչ ասել, Արցախը Հայաստան է վերջ, հիմա ասում Արցախը Ադրբեջան է ու վերջ, մի հատ էլ Թե հիմա ասում է հնացած թեմա է, ասում ամեն անգամ ինչ հիշեցնում եք, ես էլ ամեն անգամ ասում եմ, որ գաղափարական։ Հա, շատ իրենց սրտերն ու հոգիները շատ նուրբ է։ Ես դա նկատել եմ։ Ինձ էլ են շատ գրում, ասում են դա ավելի հերիք է, էլի ներողություն են խնդրել, հերիք է, էլի հիշեցնեք, որ մենք էս ենք ասել, կներեք, բա դուք ինչի եք անընդհատ Ռոբերտ Քոչարյանին իր անցյալը հիշեցնում, ինչի եք Գագիկ Ծառուկյանին իր անցյալը հիշեցնում, Դաշնակցությանը, Լևոն չեմ ուզում առանձնացնել, էլի։ Այդպես է, բոլորն էլ անցյալը հիշեցնում են, որովհետև շատ կարևոր է, թե քաղաքական գործիչը ինչպիսի անսկզբունքայնություն է դրսևորել։ Եվ նաև երեք ուսումնասիրում էին նոյեմբերի 9-ի դեպքերը 2020 թվականին Նիկոլ Փաշինյանի իր ուղերձում ասում էր Արարատ Միրզոյանը արդյունքները աչքերին էր ընդունել այդ որոշումը, որ պետք է Շուշին եւ Հադրութը հանձնվի Ադրբեջանին։ Հիմա չհիշեցնելու բaragայում էլ մենք վստահ չենք կարող լինել, որ եթե նրանք հունիսի 7-ին իշխանություն կազմեն, ապա այդ խաղաղությունը կփոխարինվի
կլինվի պատերազմով։ Չգիտեմ, դա սա էլ մի այլ խնդիր է, երբ որ իշխանությունները, մեր իշխանությունները ուրեմն սեփական ժողովրդին ահաբեկում են պատերազմի սկզբանալիքով։ Սա շատ անընդունելի բան է, որովհետև այս բանով, այս արհավիրքով անցած ժողովրդին կարծում եմ արժանի չէ ժողովուրդը մի անգամ էլ նորից վախեցնել Ալիևով, էլի։ Այսինքն ինչ է ստացվում, ստացվում է, որ դուք ընտրատեղամասեր եք մտնում Ալիևի պատկերով, էլի։ Այսինքն քիչ ամնում բանի նկարը դնեն, ընտրատեղամասում Ալիևի նկարը փակցնեն, որ մարդ մտնի Ալիևին տեսնես, վախ Ալիևն է, հա ուրեմն գնամ Նիկոլ Փաշինյանին ընտրեմ։ Նու ես մի քիչ սա շատ պատկերավոր կերպով եմ իրական, բայց դա չի կարելի այդպիսի բան անել։ Բայց նաև ընդդիմությունն է բավականին վախեցնող խոսույթներ կիրառում, էլի։ Ընդդիմությունն էլ ասում է, եթե Նիկոլ Փաշինյանին ընտրեք, Հայաստանի վերջն է գալու։ Պետականության կորստի առաջ են կանգնում։ Այսինքն սրանք բոլորը քաղաքական տեքստեր են, քաղաքական հայտարարություններ են, ձայներ շահելու համար։ Դուք ասում եք ընտրությունների վրա էլ ինչ կարող է ազդել, ընտրությունների վրա կարող է ազդել նաև օտարերկրյա միջամտությունները։ Ես կարծում եմ սրա ռիսկը մենք ունենք։ Հենց դրան էլ ես ցանկանում եի անդրադառնալ, այստեղ ինչ հետաքրքրվածություն ունի Ռուսաստանի Դաշնությունը եւ ինչ հետաքրքրվածություն ունի ԵՄ երկրները։ Նայեք, բոլոր երկրներն էլ աշխարհի բոլոր տարածաշրջաններում գրեթե հատկապես խոշոր խաղացողները, իսկ եւ Ռուսաստանը եւ Եվրոպական միությունը խոշոր աշխարհքաղաքական կենտրոններ են եւ նրանք ունեն հետաքրքրություններ եւ շատ ատարօրինակ կլներ, եթե նրանք չմիջամտեին Հայաստանի ընտրություններին։ Ռուսաստանի շահերը հասկանալի է, Ռուսաստանը համարում է, որ այս Հայաստանի Հանրապետության հիմքում իրենք են եւ իրենք ռուսները նաեւ փակ հանդիպումների ժամանակ հիմա այս վերջերս արդեն բաց են դա ասում փակ հանդիպումների ժամանակ միշտ ասում էին որ գիտեք ինչ կա 1827-28 թվականներին հենց ռուսական զորքերն էին որոնք գրավեցին Երևանը եւ դուք պարսկական լծից մենք ձեզ փրկեցինք ազատեցինք եւ դուք դարձաք Ռուսաստանի մաս ստեղծվեց հայկական մարզը, հետո Երևանի նահանգը, որի հիմքով էլ ստեղծվել է Հայաստանի առաջին հանրապետությունը, խորհրդային Հայաստանը, եւ որով դուք անկախացել եք։ Այո, դա եւ դա միշտ շեշտում եմ։ Հիմա դա շատ բացահայտ են ասում։ Թուրքմենչայի պայմանագիր, ով վերջո կպարոն, դա հստակ ասած։ Այսինքն, պարզ է, որ Ռուսաստանի համար սա, ինչպես ասա, հետնաբակ է։ Ժամանակին նաև օգտագործում էին ֆորպոստ վիրավորական ձևը եւ բնականաբար նրանք կուզենային իրենց ազդեցությունը պահել այս տարածաշրջանում, այլ խնդիր է ինչքանով են նրանք այս պայմաններում, երբ որ խորը մխրճվել են ուկրաինական ողբերգության ճգնաժամի ներխուժման, ինչ բառ ուզում ենք օգտագործել, ինչքանով են նրանք ունակ շարունակելու դոմինանտ լինել այս տարածաշրջանում։ Եվրոպական միությունն էլ ունի իր հետաքրքրությունները, իր շահերը եւ ցանկանում է, որպիսի ուրեմն Ռուսաստանի շուրջ ձևավորվեն կամ իրենք ունենան ժողովրդավարական երկրներ։ Ես կարծում եմ երկուսի դեպքում էլ իրենց շահերից մեկնելով երկուսն էլ իրենց արդարացումները ունեն եւ բնականաբար երկուսն էլ փորձում են միջամտել։ Այստեղ շատ մի ուրիշ կարևոր հանգամանք կա, որին ես ուզում եմ ուշադրություն դարձնել եւ որին շատերը ցավոք ուշադրություն չեն դարձնում։ Ես իմ էությամբ իհարկե ոչ ռուսամետ եմ, ոչ հակառուս եմ, մենք լրագրողներս ընդհանրապես պետք է հեռու լինենք նման բնորոշումներից, բայց այստեղ մի շատ կարևոր բան եմ ուզում շեշտադրել։ Նայեք, ակնհայտ է, որ Ռուսաստանը, այո, միջամտում է Հայաստանի ընտրական գործընթացներին, օգտագործելով բազմաթիվ գործիքներ։ Մենք դա տեսնում ենք, էլի պետք չի ձևացնել, որ Ռուսաստանը չի միջամտում եւ նրանց հայտարարություններն ենք տեսնում, որոշակի հրապարակվող տեքստերից ենք մենք դա հասկանում, արդեն բաց են այդ մասին ասում։ Բայց դրան զուգահեռ մենք նաեւ տեսնում ենք, որ ԵՄ երկրներն էլ աջակցում են գործող իշխանությանը։ Շատ ճիշտ եք ասում, այո, ԵՄ-ն աջակցում է գործող իշխանություններին, բայց այստեղ մի շատ կարևոր տարբերություն կա։ Այդ մենք ենք, մեր կառավարությունն է, հիմա մենք կարող ենք ընդունելի համարել կամ ընդունելի չհամարել, բայց մեր կառավարությունն է ԵՄ-ին դիմել, խնդրել, որպեսզի նրանք առաքելություն ուղարկեն Հայաստան։ Այսինքն մի դեպքում Հայաստանի
կառավարությունն է հրավիրել նրանց, այսինքն մարդիկ գնացել են Բրյուսել, բանակցել են, համոզել են, հորդորել են, կարող խնդրել են, ես չգիտեմ, մանրամասներին տեղյակ չեմ, եւ ԵՄ դիտորդները ասել են, որ այո, կգանք ձեզ կօգնեն։ Նույնի դեպ վերաբերում է նաեւ առաջին առաքելությանը Եվրոպական միության, երբ որ Հայաստանը մենակ էր մնացել ըստ էության, երբ որ Ադրբեջանը ուրեմն պատերազմում հաղթելուց հետո արդեն 21-22 թվականներին ներխուժում էր Հայաստանի սուվերեն տարածք, եւ երբ որ մենք խնդրում, աղաչում էինք ռուս մեր գործընկերներին, ասում էինք, որ 97 թվականի մեծ պայմանագիրը կա, մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, եկեք մեզ օգնեք, բայց էլ ինչու ենք ՀԱՊԿ-ի անդամ, Մոսկվայից ինչ էին պատասխանում, ասում էին դե սահմանը հստակ չի։ Եվ դրանից հետո Հայաստանի իշխանությունները ինչ արեցին, նրանք հրավիրեցին ուրեմն եվրոպացի դիտորդների, որոնք եկան եւ այո ես համարում եմ այդ դիտորդները չափազանց կարեւոր դեր են կատարել։ Ճիշտ է, հիմա պարոն Ալիևը հայտարարում է, որ եթե մի հատ ես կրակեի, իրենք այնտեղից կփախչեին, շատ վիրավորական եւ անպարկեշտ պետության ղեկավարին ոչ վայել բառապաշար է սա իհարկե, բայց ես այդպես չեմ համարում, որտեվ Ալիևը մի անգամ կարող էր կրակել, բայց դրա արձագանքները այնքան հակաադրբեջանական բաներին կստանալ, այնպես որ պետք չի թերագնահատել, եւ ես այո համարում եմ, որ մի դեպքում Հայաստանի կառավարությունն է հրավիրել դիտորդների այս հակահիբրիդային հարձակումներից պաշտպանելու մեզ, մյուս դեպքում մենք Ռուսաստանին չենք հրավիրել։ Այս է մեծ տարբերությունը եւ կրկնում եմ, ես չեմ ուզում այստեղ քննարկենք հրավիրելը ճիշտ է թե ճիշտ չի, ես ուզում եմ ուղղակի մենք փաստը արձանագրեն, իսկ փաստը դա է։ Պարոն Հակոբյան, եւ վերջում կխնդրեմ անդրադառնալ հետընտրական process-ներին, ինչ զարգացումների կանխատեսումներ ունեք դուք, որովհետեւ այդ մասին նաեւ ուղիղ նշել է Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ծանր հետևանքներ են լինելու երկու պարագայում։ Աստված չանի, որովհետև Հայաստանը իր անկախության առաջին օրվանից անցել է շատ դժվար ողբերգական հաջողություններով, ձախողումներով ժամանակաշրջան, բայց կարողացել է ի տարբերություն իր երկու հարևանների խուսափել է ներքաղաքական պատերազմից։ Ցավոք, ես տեսնում եմ, որ այս ատելությունը, որ գեներացվում է, դա կարող է տանել դրան, բայց հուսամ, որ ի վերջի վերջո եւ հայ քաղաքական էլիտան եւ պետությունը իշխանությունները եւ ընդդիմությունը շատ ավելի հազար անգամ կգնահատեն իրավիճակը եւ չեն գնա նման արճակատման ճանապարհով։ Հետընտրական process-ներ ինչ կլինեն, դա կախում ունի նրանից, թե ինչ արդյունքներ կլինեն։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ակնհայտ առավելությամբ հաղթի, ես կարծում եմ այդտեղ բանավեճի թեմա չի լինելու եւ նաեւ հետընտրական process-ներ չեն լինելու։ Կարծում եմ, թեև նաեւ նկատում եմ անկեղծորեն, որ Ռուսաստանից արդեն իսկ փորձ է արվում վարկաբեկել եւ ասել, որ դե ընտրությունները արդեն իսկ ոնց որ բան չեն, էլի, ոնց որ կեղծվելու են, էլի։ Սա իմ համար անընդունելի է, որ կողմից էլ որ ասվի, մանավանդ Ռուսաստանի կողմից, որտեղ ընտրություններ չեն լինում, որտեղ ընդդիմություն չկա, որտեղ ընդդիմության առաջնորդները սպանվում են, կներեք։ Եվ հիմա ընտրությունները չկայացած ասել, որ կեղծվելու է մի քիչ իմ համար բան է հնչում, էլի տարօրինակ է հնչում եւ այսպես։ Իսկ եթե այնպես ստացվի, որ Փաշինյանը եւ թիմը չկարողանան ակնհայտ առավելությամբ հաղթել, կարող է այդ դեպքում ընդդիմությունը որոշի փողոցային պայքարի իջնել, չեմ կարող ասել, շատ դժվար է կանխատեսել։ Դուք գիտեք, որ օրինակ սոցիոլոգները մի շատ իրենց պաշտպանելու մի հատ շատ ուժեղ գործիք ունեն, իրանք ասում են, եթե ընտրությունները կայանան վաղը։ Հիմա դուք հարց եք տալիս, թե հետընտրական ինչ կարող է լինել, շատ դժվար է կանխատեսել։ Կախում ունի բազմաթիվ հանգամանքներից, այդ թվում նաև թե ինչպիսի վերջնարդյունք ենք ունենալու, այս պատկերը ինչպիսին է լինելու եւ ինչպիսի միջամտությունների են դիմելու աշխարհքաղաքական խաղացողները։ Ես սա կարող եմ ասել, հույսով, որ ամեն դեպքում Հայաստանը զերծ կմնա քաղաքական արճակատումից, քաղաքացիական, ինչ ասեմ, պատերազմից։ Կրկին շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մեր հյուրը լրագրող Անի կենտրոնի հիմնադիր Թաթուլ Հակոբյանն էր։